Ամ պարսյան եվրամիությունը պնդում է, որ արձանագրում է ԵՄ-ից դեպի կենտրոնական Ասիայի որոշ երկրներ, այդ թվում Ղազախստան եւ Ղրղստան, ինչպես նաեւ Հայաստան եւ այլ երկրներից Ռուսաստան առևտրային հոսքերի կասկածելի աճ։ Դուք ինչ ռիսկեր եք տեսնում եվրամիության այս դիրքորոշման վերաբերյալ, ինչ հետևանքներ կարող է դա ունենալ Հայաստանի համար։ Ռուս-ուկրաինական հակամարտությունից հետո արևմտյան երկրները ավելի քան 15,000 տնտեսական բաժամիջոցներ են կիրառել և կիրառում Ռուսաստանի տնտեսության և առանձին ֆիզիկական անձանց նկատմամբ։ Սրա միջոցով նրանք փորձում են հասնել այս հակամարտության դադարեցման, իրենց քաղաքական պահանջների իրականացմանը։ Եվ այս իրավիճակում միանշանակ նրանք ուշադրություն կդարձնեն, որ այդ պատժամիջոցների շրջանցման պատուհաններ չլինեն դաշտում, ինչպես արևմտյան երկրն է, այնպես էլ ռուսական կողմը ևս շահագրգռված է, որ այն պատժամիջոցները, որոնք կիրառում է արևմուտքի նկատմամբ, Հայաստանի միջոցով չշրջանցվեն։ Արդեն իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպարտամենտը մի շարք երկրների նկատմամբ, այդ երկրների 32 կազմակերպությունների նկատմամբ կիրառել է տնտեսական բաժամիջոցներ։ Այդ 32 կազմակերպություններից մեկը հայկական ընկերություն է, որը իրականացնում է տարբեր տեսակի սարքավորումների ներկրում և արտահանում, և պետք է կանխատեսել և սպասել, որ ԵՄ երկրները պետք է հետևեն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպարտամենտի նույն քաղաքականության նույն գծին։ Եվ նրանք նույնպես արդեն իսկ հող են նախապատրաստում, որ սահմանափակեն Հայաստանից վերարտահանումը դեպի Ռուսաստանի դաշնություն։ Գաղտնիք չէ, որ 2022 թվականին մենք ունեցել ենք աննախադեպ արտահանում դեպի Ռուսաստան, արտահանումը աճել է մոտ 3 անգամ 2021-ի համեմատ։ Դրան գումարած նշեմ, որ մենք արտահանել ենք 2.4 միլիարդ դոլարի ապրանք, որը գրեթե հավասարվել են Ռուսաստանի ներկրման ծավալների հետ։ Նման մենք իրավիճակ չենք ունեցել, բայց հիմա Ռուսաստանից ներկրվող ապրանքները եւ արտահանվող ապրանքների ծավալները գումարվել են իրար կամ հավասարվել են իրար։ Սա այն պարագայում, երբ որ օրինակ Վերին Լարսի անցակետը անցած տարի ամիսներով, շաբաթներով փակ էր, այսինքն մենք նույնիսկ այս պայմաններում ունեցել ենք բավականին մեծ տպավորիչ աճ, որը խոսում է վերարտահման ծավալների մասին։ Եթե հիմա ուսումնասիրենք առանձին երկրների կամ առանձին ապրանքախմբերի մասով, կտեսնենք, որ 2022-ին Ռուսաստանն է արտահանվել մոտ 250 միլիոն դոլարի չափով հեռախոսներ, մոտ 380 միլիոն դոլարի հեռախոս է ներկրվել Հայաստան, 250-ը արտահանվել է Ռուսաստան։ Մեծ քանակությամբ սարքավորումներ, տեխնիկա, փոշեկուններ, հեռուստացույցեր, լարեր, տարբեր ձայնագրիչներ եւ այլ տեխնիկաներ են արտահանվել Ռուսաստան 2022 թվականին, նաեւ աննախադեպ քանակությամբ ավտոմեքենաներ են արտահանվել շուրջ 250 միլիոն դոլարի չափով։ Այսինքն Հայաստանը ակնհայտ երևում է հանդիսանում է վերարտահանող երկիր, եւ այն ապրանքները, որոնք տնտեսական բաժամիջոցների տակ են ընկել, գալիս են Հայաստան, այնուհետև վերարտահանվում են դեպի Ռուսաստան։ Այս իրավիճակը երկար չի կարող տևել, ակնհայտ է, որ եւ ԵՄ երկրները եւ արևմտյան մյուս երկրները այս հնարավոր բոլոր պատուհանները փորձել են փակել, այդ թվում նաեւ Թուրքիայի պարագայում Հայաստանի վերարտահանումը այնուամենայնիվ բավականին փոքր է համատաբար Թուրքիայի։ Թուրքիայի նկատմամբ կարծում եմ պատժամիջոցները էլ ավելի կհասկանան, եթե այնտեղ ենթադրենք Էրդողանը պահպանի իր իշխանությունը եւ նրանք փորձեն այդ տնտեսական պատժամիջոցների միջոցով սեղմեն, որ Էրդողանը պրոարևմտյան քաղաքականություն իրականացնի։ ԵՄ-ն այս պահին Հայաստանի նկատմամբ պատժամիջոցներ չի կիրառում, դա քաղաքական հաշվարկներից ելնելով այս պահին չի իրականացնում, նկատի ունենալով այն, որ նրանք չեն ցանկանում, որ Հայաստանը պրոռուսական քաղաքականություն վարի կամ փոխի իր, այսպես ասած, քաղաքական կուրսը։ Իսկ բազմաթիվ գործոններ են ազդում, սա միայն տնտեսական երևույթ չի, սա քաղաքական պրոցեսներ են տարածաշրջանային և գլոբալ առումով, և Հայաստանը իրոք կարող է մի օր հայտնվել այդ պատժամիջոցների տակ, եթե հաշվի չառնի այս բոլոր ռիսկերը։ Այդ ռիսկերը օրեցօր ավելանում են, քանի որ Հայաստանից
vera artahanume shavnakume ajel. Այո, ռիսկերը կան, այո, բոլորն էլ ընդունում են, բացառությամբ մեր կառավարության տնտեսական բլոկի ներկայացիչները, որոնց թվում է, որ եթե դրա մասին չխոսան, այդ խնդիրը ինքն իրեն վերանալու է, բայց այդ խնդիրը կա եւ այդ խնդրի մասին բարձրաձայնում են բոլոր մեր արևմտյան գործընկերները, տեղ նաեւ դեսպանատներն են այդ ուղղությամբ աշխատում, ինֆորմացիաներ են շատ ակտիվ հավաքում նաեւ այդ ընկերությունների հետ արտահանվող ապրանքների մասին, եւ ուշ թե շուտ դա ինչ-որ ձևով ազդելու է, եւ այս գործիքը կարծում նրանք պատրաստում են Հայաստանի կառավարության նկատմամբ ճնշում գործադրելու համար ապագայում, եթե Հայաստանի կառավարությունը փորձի կտրուկ քայլեր իրականացնել, եւ արդեն իսկ մեր բանկային համակարգի նկատմամբ բավականին խիստ մոտեցում են որթե գրել, եւ որ օրինակ Հայաստանից գումար է փոխանցում այսքան այն ապրանքի ներկրման համար, նրանք պահանջում են այդ ապրանքների բոլոր փաստաթղթերը, ով է հասցեատերը, որտեղ պետք է օգտագործվի եւ այլ, այսինքն բանկային համակարգը արևմտյան փորձում է նաեւ մեր տեղական բանկային համակարգի նկատմամբ խիստ վերահսկողություն իրականացնել, որ հնարավոր այսպես ասած խոշոր ծավալի ներկրումները սահմանափակել։ Այս պահին դեռևս ամբողջությամբ այսպես ասած չեն սեղմում օղակը, բայց երկար այսպես չի կարող շարունակվել, եւ նաեւ քաղաքական որոշումը, երբ որ լինի ԵՄ-ի կոմից, կարծում եմ մեկ օրում էլ նրանք կարող են Հայաստանի նկատմամբ նաեւ կիրառել պայժամիջոցները։ Իսկ եթե կիրառվի, ինչ հետևանքներ դա կունենա Հայաստանը։ Դա բավականին մտահոգիչ, հա, հետևանքներ կարող է լինել Հայաստան տնտեսության համար, որովհետև Հայաստանի տնտեսությունը մեծ կախվածություն ունի եւ ԵՄ-ից, եւ Ռուսաստանի դաշտությունից։ Մենք ունենք բավական լուրջ դրամական հոսքեր երկու ուղություններից, բացի այդ ԵՄ-ից ստանում ենք մենք բավականին նոր արդիական տեխնիկա, տեխնոլոգիաներ, նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այսինքն մենք պետք է հասկանանք, որ այս արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ պետք է դառնանք կողմ, հակառակ դեպքում այս երկկողմանի պայժամիջոցները կարող են կիրառվել նաև Հայաստանի նկատմամբ։ Օրինակի համար նշեմ, որ Ռուսաստանը մեր նկատմամբ որոշակի սահմանափակումներ իրականացրել ժամանակին, օրինակ ցորենի դեպքում սահմանեց, որ ցորենի արտահանումը դեպի Հայաստան սահմանափակվելու է, այսինքն նրանք արտահանել են այնքան ցորեն, որքան Հայաստանի բնակությունը սպառում է, ավել ցորեն թույլ չեն տա, որ Ռուսաստանից գա Հայաստան, քանի որ կարող էր այդ ցորենը գալ Հայաստան եւ գնալ օրինակ արևմտյան երկրներ, այսինքն ռուսական կողմը եւս իր մասով որոշակի սահմանափակումներ է կիրառում Հայաստանի տնտեսության նկատմամբ, քանի որ նա նույնպես ունի տնտեսական պայժամիջոցների քաղաքականություն եւ փորձում է այնպես անել, որ Հայաստանի միջոցով այդ պայժամիջոցները չշրջանցվին։